ձեզ, մեկ անգամ եւս հարգելի քաղաքացիներ, ես քիչ առաջ տեսակցեցի ձերբակալվածների պահման վայրում պահվող Սամվել Վարդանյանին, հիշեցնեմ, որ այսօր նա խոշտանգման բանզիտական հարձակման է ենթարկվել, ուրեմն կեսգիշերին, նախորդ կեսգիշերին, ապրիլի 15 լույս 16-ի գիշերը, կեսգիշերին մոտ, մենք դրա մասին այսօր մամուլի ասուլիս ենք տվել, իմ գործընկեր, իրավապաշտպան, փաստաբան Վարազդատ Հարությունյանի հետ. Այսօր Սամվելին տեսակցել են ձերբակալվածների պահման վայրում առավոտյան ազգային ժողովի պատգամավորների մի խումբ, նրանք էլ հենց բացահայտել են այդ սահմռկեցուցիչ դեպքը, ավելի ուշ երկրորդ խումբն է այցելել, հետո իմ գործընկերն է այցելել Վարազդատ Հարությունյանը, քիչ առաջ էլ ես տեսացեցի Սամվելին և Սամվելին փոխանցեցի այն հսկայական աջակցությունը, որ ուղղակի, չգիտեմ, հասարակ քաղաքացիներից, ու հասարակ բառը եկեք անեմ, քաղաքացիներից, իրավապաշտպաններից, քաղաքական տարբեր ուժերի, նույնիսկ իրար հետ անհամատեղելի, բայց ընդդիմադիր այս իշխանություններին, այս հակահայ և իրավասպան, այս տերմինը ես օգտագործեմ, իշխանությունների, ուրեմն, իշխանություններին ընդդիմադիր, տարբեր, միմյանց հետ ոչ մի կապ չունեցող, միմյանց հետ անգամ վատ հարաբերություններ ունեցող ուժերից քաղաքական հայտարարություններ արդեն հնչում են, նաև ես գիտեմ, որտեղ շատերն են իմ հետ խոսել, շարունակելու են քաղաքական հայտարարությունները վաղը, և ես էս ամեն ինչի մասին տեղեկացրեցի Սամվելին, Սամվելի ուրեմն վիճակը հոգեբանական վերականգնվում է, նա շնորհակալություն խնդրեց փոխանցել բոլորին, ովքեր որ իրեն աջակցություն են հայտնել, ասաց փոխանցեց, որ ոգիս ամուր է, և ես փոխանցում եմ, որ ոգին ամուր է, և մի քանի շատ կարևոր բան հիմա մենք, հիմա շատ կարևոր հայտարարություններ ես կանեմ այս դեպքի կապակցությամբ. Առաջինը, ԶՊՎ-ը մտնելուց անմիջապես առաջ Երևանի քնչական վարչությունից ինձ տեղեկացրեցին, որ վաղը ժամը 10-ին պատրաստվում են շարունակել Սամվելի հետ քնչական գործողությունները և նրան ԶՊՎ-ից առավոտյան տեղափոխելու են Երևանի քնչական վարչությունը, ու Պարուր Սևակի փողոցում գտնվող այդ շենքն է փոսի մեջ։ Լինելու է առնվազն հարցակնություն այսօրվա նրա հայտարարությունների հետ կապված, Սամվել Վարդանյանի մեր վստահորդի հայտարարությունների հետ կապված, և հնարավոր է լինեն այլ գործողություններ ևս։ Մենք ենթադրում ենք, որ հնարավոր է, որ նաև մեղադրանք առաջադրվի Սամվել Վարդանյանին, որտեղ այս պայմաններությամբ մեղադրանք առաջադրված չէ Սամվել Վարդանյանին։ Շատ կարևոր դետալ, խնդրում եմ ուշադրություն դարձնել։ Այս պահին Սամվել Վարդանյանի այս միջադեպի հետ կապված, Սամվել Վարդանյան այդ քպայական պատգամավոր միջադեպի հետ կապված, քրեական վարույթը այդ քպայական պատգամավորի, ուրեմն, հաղորդման հիման վրա, քրեական վարույթը նախաձեռնվել է կամ սովորական մարդկային լեզվով ասած քրեական գործը հարուցվել է խուլիգանության առաջին մասով, որը բացառում է կալանքի հարցը, իսկ բացառում է կալանքի միջնորդությունը դատարան։ Այն, որ առավոտյան կատարվելու են քնչական գործողություններ, դրանից կարելի է ոչ թե հետևություն անել, այլ մտահոգություն ունենալ, ես այս պահին շատ մեղմ եմ խոսում, որովհետև դեռ փաստ չունենք, մտահոգություն ունենալ, որ խստացնելու են արհեստական ձևով Սամվել Վարդանյանի նկատմամբ, ուրեմն, քրեական հետապնդումը, թեև քրեական գործը հարուցված է ոչ կալանավորական հոդվածով, բայց մեղադրանք հնարավոր է, թե բացարձակ անհիմն է լինելու, առաջադրվելու է, հնարավոր է, կալանավորական հոդվածով, բայց այստեղ ընդհանրապես մենք կարծում ենք հանցակազմը չկա, որպեսզի կարողանան որպես պատիժ Սամվել Վարդանյանին, ուրեմն, կալանավորը։ Ես նորից եմ ասում, ընդհանրապես դա մտավախություն է, փաստ
մեկ չունենք։ Եվ շատ մեծ հույս ունեմ, որ իրավապահ մարմինները ԿՊ-ի այս վրեժ խնդրության խաղի մեջ չեն մտնում։ Ինձ շատ շատերը ասում են՝ «Միամիտ ես»։ Շատ շատերը ասում են, որ դու այսինչ ինչ է, բայց ես թող ես լինեմ միամիտը։ Թող ես լինեմ միամիտը։ Ես հույս ունեմ, որ նման քայլի չեն գնալու։ Ես հույս ունեմ, որ մարդկային, ազգային ինչի ոչ, նաև իրավիճակի սրության պայմանավորված եւ շատ տարի հանգամանքներով մասնագիտական ամենակարևորը արժանապատվությունը այդ մարդկանց մոտ խոսելու է, որոշում կայացողների մոտ խոսելու է։ Ես դրան հավատում եմ, անկեղծորեն եմ հավատում։ Թող միամիտը ես լինեմ, չգիտեմ, թող ես սխալվեմ, այդ ընդհակառակը, թող աստվածնա ես ճիշտ լինեմ, հույս ունեմ, որ ես չեմ սխալվել։ Բայց ամեն դեպքում սա շատ կարևոր փաստ է, ուզում եմ արձանագրել։ Այս պայդրությամբ Սամվելին, որ կալանքի վտանգ չի սպառնում, բայց մենք չգիտենք ինչը լինելու վաղը, ինչ որ մի բան կարող է բստրել։ Երկրորդը շատ կարևոր հանգամանք, սա ես Սամվելի հետ եմ քննարկել։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ այսօր ժամը 13:10-ից ես եւ իմ գործընկեր Վարազդատ Հարությունյանը մենք ճղում էինք բոլոր տեսակի լրատվամիջոցներով։ Բոլոր լրատվամիջոցներ, բոլոր չասեմ, մեծ թվով լրատվամիջոցներ մեր հայտարարությունները տարել են եւ ուղղակի այսօր ամբողջ թե համացանցը, թե սոցիալական մեդիան, թե լրատվամիջոցները ողողված էին այս սահմռկեցուցիչ դեպքի հետ կապված տեղեկություններով, իսկ քրեական դատավարության օրենսգիրքը նախատեսում է եւ բազմաթիվ անգամ իրենց զրնտու եղած դեպքում օգտվում են քրեական բարույթ նախաձեռնելու լրատվամիջոցների հաղորդման հիման վրա այդ հնարավորությունը, եւ մենք չստացանք որևէ տեղեկություն, որ լրատվամիջոցների հաղորդման հիման վրա այս սահմռկեցուցիչ դեպքի կապակցությամբ քրեական բարույթ է նախաձեռնվել, որ մենք դետալներով մանրամասն, ռոպեյով, ժամով, տեղով, քանակով, արտաքին տվյալներով, ամեն ինչով, գործողությունների բնույթով նկարագրել ենք մեր ասուլիսի ժամանակ Վարազդատի հետ, Վարազդատ Հարությունյանի հետ, այս պայմաններում քրեական բարույթ նախաձեռնելու մասին խոսք չկա։ Դա մեր մոտ մտավախություն է թողնում, որ երբ որ ուղեկցողների վերահսկողության տակ հայտնվի մեր վստահորդը, ապա ոչինչ երաշխավորել հնարավոր չի։ Դրա համար խնդրում եմ հենց հիմա, ես սա շատ կարևորում եմ, խնդրում եմ, որ վաղը առավոտյան ժամը 8-ին, ոչ ուշքան 8-ին, շատ պետք չի 2-3 ավտոմեքենա ԶՊՎ-ի ձերբակալվածների պահման վայրի մոտ, որը գտնվում է Էրեբունու ոստիկանության հարակից հատվածում, երկու-երեք մեքենաներ լինեն, ընդ որում հատուկ խնդրում եմ, որ լինեն նաև ազգային ժողովի падգամավորներ, որպիսի այն մեքենան, որ Սամվելին տեղափոխելու է Պարուր Սևակի փողոց, այդ երկար ճանապարհն է անցնելու, ուղեկցվի մեր մեքենաներով, որ հանկարծ չակերտավոր պատահական ուրիշտեղ կանգառներ չլինեն։ Դա իմ խնդրանքն է։ Առավոտյան ժամը 8-ին ամենայն հավանականությամբ Սամվելին տեղափոխելու են ժամը 9:00-ի մոտակայքում, բայց պարտադիր լինեն ուրեմն քաղաքացիներ, 2-3 մեքենան, նորից եմ ասում, բավարար է, որպեսզի այդ ուղեկցումը կարողանանք ապահովել։ Նաև ազգային ժողովի պատգամավորների մասով ինչի եմ ուզում սա հատուկ ընդգծել, որպեսզի անհրաժեշտության դեպքում հաղորդակցություն լինի եւ մենք տեղեկանանք, թե Սամվելի որ մեքենայով են դուրս բերելու եւ մեքենայի գործոնը հասկանան, թե որ մեքենան է։ Հրկնում եմ, վաղը առավոտյան ժամը 8:00-ին ձերբակալվածների պահման վայրի մոտ 2-3 մեքենա, շատ պետք չէ, ուղեկցելու համար զուտ անվտանգության նպատառումով։ Սամվել Վարդանյանի վերաբերյալ այսօրվա մեզ ճղելը չհանգեցրեց քրեական վարույթ նախաձեռնելու։ Դա մեզ հիմք է տալիս մտավախություն ունենալ այս ճանապարհի հետ կապված, որտեղ նույն կառույցն է տեղափոխելու։ Կարող է այս անգամ էլ բնական կարիքները, չգիտեմ, որտեղ հոգալու կարիք ունենան այդ ոստիկանության ծառայողները, չգիտենք։ Հատուկ ուզում եմ ընդգծել այս գործի առանձնահատկությունը։ Սա սովորական ոստիկանական բռնության խնդիր չի։ Մենք անգամ չենք էլ պնդում, որ այն դիմակավորված առնվազն 3 սևազգեստ անձնավորությունները, որ մեքենայից հանել եւ դաժանցեցի եւ այլ հայտարարությունների արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի են արժանացրել մեր վստահորդին, մենք
մենք չենք կարծում, որ սա պետք է դիտարկել ոստիկանական բռնությունների ընդհանուր համատեքստում, որի մասով սորոսական իրավապաշտպան նի դիտոս ունեցող մարդիկ հաճախ խոսում է։ Սա բացարձակապես այլ կատեգորիայի գործ է, սա քաղաքական հաշվի արդար է, որովհետև ոստիկանները ընդհանրապես որևէ մոտիվացիա դրա համար չունեն։ Սա քաղաքական հաշվի արդար է, որի հրահանգը կարող ենք մենք ձևակերպած համարել Ալեն Սիմոնյանի հրապարակային խոսքով։ Նրանց այդ քաղաքագի հետ ինչ էր Մտրչյան ազգահանով այդ մարդու ուղիղ բռնության կոչով, ուղիղ բռնության կոչեր երեք նա հրապարակել։ Այս ամենը ցույց է տալիս, որ այստեղ ուղիղ քաղաքական հրահանգ է եղել, եւ սրա կազմակերպիչները ամենևին իրավապահ մարմինները չեն, թեև հանցագից են, որովհետեւ օժանդակել են, այսպես անօգնական վիճակում են թողել ձերքերը հետեւը նարուշնիկներով կապած, իրենց ոտով գլխով նրանց ուրեմն պատասխանատվության տակ գտնվող մարդու, ու քանի ժամ է անցել, որևէ լուր չունենք այդ մարդկանց առնվազն աշխատանքից ազատելու մասին։ Դրա համար առավոտյան ժամը 8-ին խնդրում ենք 2-3 մեքենա, այդ թվում նաև ազգային ժողովի պատգամավորներ, ԶՊՎ-ի մոտ լինեն, որպեսզի երաշխավորենք, որ այս մեքենան ոնց ԶՊՎ-ից դուրս է գալիս, այնպես էլ հասնելու է Պարուր Սևակ, այլ ոչ թե ճանապարհին հայտնվել է ուրիշ վայրում։ Այսքանը, շնորհակալություն, խնդրում եմ այս լայվը տարածել, որպեսզի մարդիկ տեղեկանան այս գործի վերջին նորություններին, որովհետև այսօր դրան անդրադարձ ու ուղղակի հսկայածավալ է եղել, նորից ասեմ, քաղաքացիների, տարբեր հանրային ակտիվիստների եւ տարբեր ուղղություններ, քաղաքական ուղղություններ ներկայացնող միմյանց հետ նույնիսկ բան հավատեղելի, բայց այս ռեժիմին ընդդիմադիր ուժերի կողմից, ինչի համար բոլորին հայտնում եմ առաջի հերթին Սամվելի, երկրորդ հերթին իմ եւ իմ գործընկերոջ շնորհակալությունը բոլոր նրանց, ովքեր որ անդրադարձել են։ Ինչու է սա կարեւոր, սա նոր տեսակի բան է, չի եղել նման բան։ Ոստիկանական բռնություններ այո եղել են, խոշտանգումներ եղել են, բայց սենց բան չի եղել, սենց բանդիտական հարձակում չի եղել, սա նոր բան է, պետք է սրա դեմը առնել, որ ուրիշ պաշտպանելով մյուսներին, սա ոչ միայն Սամվել Վարդանյանի, այլ առաջի հերթին մյուս բոլորի հանրային գործնություն իրականացնողների խնդիրը պետք է սա նախականխվի, սա պետք է կանխվի, որ այլևս սա չկրկնվի։ Այսքանը շնորհակալություն։